Ժամանակակից աշխարհում, երբ մարդիկ շարունակաբար գտնվում են բարձր սթրեսային վիճակում, մեդիտացիան լայն տարածում է գտնում հատկապես արևմտյան երկրներում։ Փոքր և մեծ քաղաքներում բացվում են բազմաթիվ սրճարաններ և մեդիտացիայի կենտրոններ, որտեղ մարդիկ աշխատանքից հետո այցելում են հանգստանալու և առօրյա սթրեսից զարբազատվելու համար։ Նմանօրինակ առաջին ստուդիան բացվել է Լոս Անջելեսում 2014 թվականին, Vogue ամսագրի խմբագիր Սյուզ Յալով-Շվարցի կողմից, իսկ Վաշինգտոնում Take 5 մեդիտացիայի կենտրոնը բացվել է ընդամենը 2 ամիս առաջ։ Take 5-ի համասեփականատեր Թարա Հուբերի խոսքերով, այստեղ կարևոր է հանգիստ մթնոլորտն ու միասնական համայնքի զգացողությունը, որպեսզի մարդիկ համակված լինեն սիրով, ջերմությամբ ու կարեկցանքով։ Կենտրոնի նպատակն է նաև խրախուսել առողջ ապրելակերպը։ Մեդիտացիա բառը սանսկրիտում հնչում է ինչպես դհայնա և թարգմանաբար նաև նշանակում կենտրոնացում, իսկ լատիներեն meditation նշանակում է մտորում, խորհրդացում։ Մեդիտացիան սահանջ է յոգայում, մտքերի բացակայությունն է լիարժեք գիտակցությամբ։ Խորը կենտրոնացվածության վիճակի ներդաշնակության կարելի է հասնել միայն մեդիտացիայի միջոցով։ Մեդիտացիայի շնորհիվ հնարավոր է ձերբազատվել սթրեսներից, տագնապ առաջացնող մտքերից և փոխարինել բացասական էմոցիաները դրականով։ Այն նաև օգնում է կարևոր որոշումներ կայացնելու, անկճախտից ձերբազատվելու, աշխատունակության և օրգանիզմի դիմադրողականությունը բարձրացնելու համար։ Մեդիտացիայի հիմնական նպատակը հոգեկան և ֆիզիկական ողջ գործունեության արմատներին ինքնությանը վերադառնալն է։